1600 բնակիչ եւ բազմաթիվ խնդիրներ, ահա այսպիսին է պատկերը Լոռու մարզի Լեռնավան համայնքում։ Համայնքի ղեկավար Վաչագան Վարդանյանի խոսքով իրենց գլխավոր խնդիրը համայնքային կենտրոնի բացակայությունն է։ Լեռնավանում կա դպրոց, որը չունի սպորտ դահլիճ, մանկապարտեզ չկա, սակայն համայնքապետը նշեց, որ շենքի առկայության եւ պայմանների ապահովման դեպքում բավականին մեծ թվով երեխաներ կհաճախեն։ Լեռնավանում կա խմելու ջրի ցանցի մաշվածություն եւս։ Հնամաշ խողովակներով մաքուր ջրի ապահովումը զգալի դժվարություն է իրենից ներկայացնում։ Համայնքն ունի 450 տնտեսություն եւ մասնակի գազաֆիկացում։ Գյուղապետը նշեց, որ անհրաժեշտություն կա համայնքը լրիվ գազաֆիկացնելու, սակայն հարցն անուշադրության է մատնված, իսկ միայն համայնքային բյուջեով այն լուծել հնարավոր չէ։ Լեռնավանի բյուջեն 20 միլիոն դրամ է։ Այս պահին որոշում մեր ամենագլխավոր խնդիրը գյուղապետարանի կունենալ, այսինքն ոչ թե գյուղապետարան, այլ համայնքային կենտրոն, որտեղ վագոն տնակում է։ Մեր համայնքային ճանապարհների մի քիչ խնդիր ունենք ջրի, որոշման ջրի։ Համայնքում էլեկտրասյուները փայտից են, ընդ որում մաշված, եւ իրենցից մեծ վտանգ են ներկայացնում։ Լեռնավանում կա գյուղտեխնիկայի սակավություն, եղածն էլ համայնքապետարանի ենթակայության ներքո չէ։ Որոքման ջրի զգալի կորուստ է լինում, մինչև հողային առուներով ջուրը հասնում է անհրաժեշտ հողակտորին։ Համայնքում կա նաև հողերի սակավություն, հետևաբար գյուղացին հիմնականում զբաղվում է անասնապահությամբ եւ արտագնա աշխատանքով։ Լեռնավանում չնայած բազմաթիվ խնդիրներին դրական տեղաշարժ կա, գրանցվել է ծնելիության աճ։ Անի Հարությունյան, Մոլորակ,